Բարև ձեզ. Դեղին բծի տարիքային դիստրոֆիան, դեղին բծի շրջանում ցանցենո պիգմենտային էպիթելի դեգեներատիվ փոփոխությունների պատճառով առաջացնում է կենտրոնական տեսողության դանդաղ ընթացող կորուստ երկու աչքերում. Դեղին բծի տարիքային դիստրոֆիան ամբողջ աշխարհում կորության հիմնական պատճառներից է։ Ներկայումս 1.750.000 մարդ տառապում է այդ հիվանդությունից, և բնակչության ծերացման հետևանքով 2020 թվականին այդ թիվը կհասնի 3 միլիոնի։ Սովորաբար տարբերում են երկու տեսակի դեղին բծի տարիքային դիստրոֆիա՝ ոչ էքսուդատիվ կամ չոր և էքսուդատիվ կամ թաց։ Ոչ էքսուդատիվ կամ չոր դեղին բծի տարիքային դիստրոֆիան բնորոշվում է դրուզերի կամ պիգմենտային էպիթելի փոփոխությունների առկայությամբ, որոնք առաջացնում են ցանցենու ատրոֆիա և հանգեցնում կենտրոնական տեսողության կորստի։ Էքսուդատիվ կամ թաց դեղին բծի տարիքային դիստրոֆիան բնորոշվում է անոթաթաղանթի նեովասկուլյարիզացիայով և սկավառակային սպյացմամբ։ Դեղին բծի տարիքային դիստրոֆիան աշխարհում հանդիսանում է կուրությանը հանգեցնող երրորդ ամենատարածված պատճառը։ Այն ունի երկկողմանի բնույթ, սակայն հաճախ սիմետրիկ չէ։ Դեղին բծի տարիքային դիստրոֆիայի վտանգի գործոններն են՝ իգական սեր, 50-ից բարձր տարիքային խումբ, սպիտակամորտներ, ծիածանաթաղանթի բաց գունավորում, ծխելը բազմապատկում է վտանգը, ժառանգական գործոնը զարգացած դեղին բծի տարիքային դիստրոֆիայի դեպքում։ Ախտանշաններն են՝ տեսողության նվազում մթնշաղին կամ գիշերվա ժամերին, մետամորֆոպսիա, կենտրոնական սկոտոմա։ Ոչ էքսուդատիվ դեղին բծի տարիքային դիստրոֆիայով հիվանդների մոտ նկատելի են հետևյալ փոփոխությունները։ Դրուզներ, որոնք հաճախ միաձուլվում են, և զգալի պիգմենտային փոփոխություններ ու պիգմենտի կուտակումներ հետին բևեռում, ցանցենու պիգմենտային էպիթելի ատրոֆիան, որը տեսանելի է դարձնում ստորին անոթաթաղանթը։ Ձախ կողմում գտնվող լուսանկարում տեսանելի են տեղային ատրոֆիա և պիգմենտային էպիթելի շերտազատում։ Աջ նկարում կարող եք տեսնել փոխանցման դեֆեկտ, աշխարհագրական ատրոֆիայի և ցանցենու պիգմենտային էպիթելի շերտազատման հետևանքով։ Թաց դեղին բծի տարիքային դիստրոֆիա, էքսուդատիվ դեղին բծի տարիքային դիստրոֆիայի դեպքում տեսանելի են սուբրետինալ հեղուկ, ցանցենու պիգմենտային էպիթելի շերտազատումներ, սուբրետինալ արնազեղում, երբեմն սուբրետինալ լիպիդների կուտակումներ։ Այս պատկերում կարող եք տեսնել տարածված պիգմենտային էպիթելի շերտազատում, սուբրետինալ հեղուկ։ Դեղին բծի տարիքային դիստրոֆիայի ոչ էքսուդատիվ տեսակի դեպքում տեսողության կորուստը ընթանում է դանդաղ տասնամյակների ընթացքում, մինչդեռ էքսուդատիվ թաց տեսակի դեպքում ամիսների ընթացքում։ Ոչ էքսուդատիվ դեղին բծի տարիքային դիստրոֆիայով հիվանդների 10-20% մոտ հիվանդությունը վերածվում է էքսուդատիվ տեսակի։ Ներկայումս 4 տեսակի դեղին բծի տարիքային դիստրոֆիայի համար դեղորայքային բուժում գոյություն չունի։ Սակայն տարիքային աչքի հիվանդությունների առաջին և երկրորդ հետազոտությունները ցույց են տվել, որ սննդային հավելումները 25-30% նվազեցնում են դեղին բծի տարիքային դիստրոֆիայի զարգացման վտանգը, անկախ դիստրոֆիայի տեսակից։ Ամենօրյա մուլտիվիտամիններ, ցինկ, պղինձ, վիտամիններ C, E, լյուտեին, զեաքսանթին, դադարեցնել ծխելը, մուգ կանաչ գույնի բանջարեղեն, սպանախ, սիբեղ, բրուսելյան կաղամբ, թարմ ձուկ, օրինակ, սաղմոն կամ սկումբրիա, ոչ տապակած եղանակով, շաբաթական 3 անգամ։ Ապացուցվել է, որ օմեգա 3 հավելումը լրացուցիչ էֆեկտ չի ապահովում։ Սակայն հավելումները դրական ազդեցություն չունեն 4 դեղին բծի տարիքային դիստրոֆիայի սկզբնական փուլում։ Թաց տեսակի դեղին բծի տարիքային դիստրոֆիայի ժամանակ անոթների էնդոթելի աճման գործոնը VEGF հանգուցային նյութ է ակնային անգիոգենեզի համար։ Ելնելով այս փաստից, հիմնական ուշադրությունը կենտրոնացած է այնպիսի դեղամիջոցներ ստեղծելու վրա, որոնք կչեզոքացնեն անգիոգեն գործոնը։ Ապակենման մարմնի մեջ ներարկում են հակաանգիոգենային միջոցներ, հակա-VEGF։ Պեգապտանիբ, մակուջեն, առաջին սերունդ, բևացիզումաբ, ավաստին, ռանիբիզումաբ, լյուսենտիս և նորագույնը աֆլիբերսեպտ, այլեա։ Ներարկումները կատարվում են ամիսը մեկ անգամ կամ ըստ պահանջի ամեն ամսվա ստուգման այցերով։
Հակա անգիոգենային բուժումից հետո հիվանդների 1/3-ի մոտ տեսողությունը լավանում է, 1/3-ի մոտ կայունանում և 1/3-ի մոտ վատանում է։